Շնորհակալություն։ Քվեարկությունից առաջ ուզում եմ ներկայացնեմ հայտարարության տեքստը։ Հիմք ընդունելով ազգային ժողովի կանոնակարգ համանդրական օրենքի 98-րդ և 123-րդ հոդվածները, ինչպես նաև 26-10-րդ տամիս 2021 թվականի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նիստում, Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության շփման գծում տիրող իրավիճակը և սահմանազատման խնդիրները հրատապ թեմայով քննարկման արդյունքները Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը դատապարտում է Ադրբեջանի և Թուրքիայի կողմից ահաբեկչական խմբավորումների և վարսկաների ներգրավմամբ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված լայնամասշտաբ զինված ագրեսիան, Ադրբեջանի կողմից ռազմական գործողությունների նաև դադարեցումից հետո գերեվարված պատանդարված անձանց նկատմամբ արձանագրվող միջազգային իրավունքի կոկտագույն խախտումները, պատերազմական հանցագործություն համարվող գործողությունները, Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետության տարածքների բռնազավթումը, Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի կողմից Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների ներխուժումը, շարունակաբար ուժի գործադրումը կամ այն գործադրելու իրավական սպառնալիքները, Ադրբեջանի ռազմաքաղական և հանրային շրջանակների կողմից հայատյացության չդադարող ռետորաբանությունը, միջազգային հանրության միակողմանի և խեղաթյուրված տեղեկատվության ներկայացումը արձանագրում է, որ Ադրբեջանի կողմից վերը նշված հանցագործությունները շարունակվում են ուղեկցվելով Հայաստանի ու Արցախի տարածքների նկատմամբ հավակնություններով, սահմանների որոշումը սահմանակից պետությունների բացառիկ իրավացության ոլորտն է և որ սահմանները որոշում են սահմանակից պետությունների միջև միջազգային իրավունքի հիման վրա համաձայնության միջոցով, միավորված ազգերի կազմակերպության միջազգային պայմանագրերի իրավունքի մասին 1969 թվականի Վիեննայի կոնվենցիայի համաձայն, ըստ որի, ի թիվս այլ դեպքերի, առոչինչ է ուժի սպառնալիքի կամ այն կիրառելու միջոցով ցանկացած միջազգային համաձայնություն։ Արցախի ժողովրդի իր պատմական տարածքում ինքնորոշման իրավունքի երաշխավորված իրացումը և Արցախի բռնազավթված տարածքների դեօկուպացիան տարածաշրջանում խաղաղության հաստատման գլխավոր նախապայմանն է ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափով։ Առաջնորդվում եմ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, որի համաձայն Հայաստանի Հանրապետության տարածքի փոփոխությանը վերաբերող հարցերը լուծվում են բացառապես հանրաքվեի միջոցով, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի 1992 թվականի հուլիսի 8-ի որոշմամբ, ըստ որի Հայաստանի Հանրապետությունը հետևականորեն սատար է կանգնում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը և նրա բնակության իրավունքների պաշտպանությանը, Հայաստանի Հանրապետության համար անընդունելի է միջազգային կամ ներպետական ցանկացած փաստաթուղթ, որտեղ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը նշված կլինի Ադրբեջանի կազմում։ Գտնում եմ, որ Ադրբեջանի խորհրդային սոցիալիստական հանրապետությանը ապօրինի բռնակցված Արցախը չի կարող ընդգրկվել Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում, Հայաստանի Հանրապետությունը չունի որևէ միջազգային իրավական պարտավորություն հիմք ընդունելու որևէ քարտեզով արձանագրված սահմանները, Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես ներկայացնող որևէ անձ, այդ թվում գործադիր իշխանության ղեկավարը կամ այլ ներկայացուցիչը, չի կարող գրավոր կամ բանավոր համաձայնության գալ խախտելով Արցախի Հանրապետությանը և Հայաստանի Հանրապետությանը վերաբերող վերը նշված իրավական նորմերը։ Այդպիսի ցանկացած համաձայնություն ի սկզբանե առաջինչ է։ Յուտիպոսի սկզբունքը կարող է կիրառվել միայն այն դեպքում, երբ երկու կողմերը համաձայնում են այն ընդունելու որպես սահմանազատման հիմք։ Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև վեճերը կարող են լուծվել բացառապես խաղաղ միջոցներով, առանց ուժի և ուժի սպառնալիքի կիրառման։ Պահանջում է Հայաստանի Հանրապետության կառավարությունից զերծ մնալ որևէ բանակցությունից, գրավոր կամ բանավոր համաձայնություններից, որոնք խախտեն ՀՀ սահմանադրության պահանջներն ու հայ ժողովրդի կամքը արտահայտված անկախության հռչակագրով, ընդարձող գործընթացների վերաբերյալ խորհրդանական տարբեր ձևաչափերով ապահովել ազգային ժողովին հավաստի տեղեկատվության տրամադրումը, զինված ուժերի բարեփոխումների առասարակական վտանգային համակարգին վերաբերող հարցերում լինել հնարավորինս հրապարակային, քննարկման դնել ինչպես մասնագիտական, այդպես էլ խորհրդանական տարբեր ձևաչափերով, առաջնագծում ապահովել անվտանգության անհրաժեշտ ամրաշինական, ինժեներական աշխատանքներն ու տեխնիկական համակարգերը,
Արագացնել ամտանգության համակարգի վերափոխումների եւ արդիականացման գործընթացն այն համահունչ դարձնելով հետպատերազմական շրջանի սպառնալիքներին եւ տարածաշրջանում առկա մարտահրավերներին։ Կոչ է անում միջազգային կազմակերպություններին, բարեկամ երկրների խորհրդարաններին դատապարտել Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից իրականացված եւ շարունակվող հանցագործությունները, ձեռնարկել վերջիններից նկատմամբ իրավական պատասխանության ենթարկվելու ուղղված գործողություններ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Վարման Կարքով, Հայկ Կոնջուրյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, թույլ տվեք մի քանի արձանագրում անել։ Նախ ազգային ժողովի հայտարարության նախագիծը, ազգային ժողովի քաղաքական մեծամասնությունը ստացել է 3 օրվա երկրորդ կեսին, երբ ըստ էության ընդդիմադիր երկու խմբակցությունները հայտարարության նախագիծ ամբողջությամբ կազմել էին, եւ քաղաքական մեծամասնությունը որևէ կերպ ներգրավված չի եղել հայտարարության կազմման գործընթացում։ Մենք շատ ուրախ կլինենք, եթե հնարավորություն ունենայինք ի սկզբանե, այսպես ասած, զրոյից աշխատանքային խումբ ձևավորել եւ մեր գործընկերների հետ աշխատել նախագծի վրա։ Կրկնում եմ, նախագծի վերաբերյալ մենք նախագիծը ստացել ենք 3 արդեն բավական ուշ։ Ամեն դեպքում փորձել ենք աշխատել մեր գործընկերների հետ ստանալու նախագծի կոնսենսուսային տարբերակ, որը չի հաջողվել։ Ցանկանում եմ հստակ շեշտել, որ նախագծում տեղ գտած այն թեզերն ու դրույթները, որոնք որ վերաբերվում են Ադրբեջանի կողմից ցանձազերծված պատերազմին, Ադրբեջանի կողմից իրականացված պատերազմական հանցագործություններին, Ադրբեջանի կողմից իրականացված բոլոր անընդունելի քայլերին, հակամարտկային գործողություններին, մենք այդ դրույթների հետ որևէ խնդիր չենք տեսնում, ավելին խորհրդարանական մեծամասնությունը իր բոլոր խողովակներով եւ գործադիրը բոլոր մակարդակներում պայքարում են նշված խնդիրների միջազգային հանրայնացման եւ խնդիրների լուծման ուղղությամբ, եւ այս տեսանկյունից նորից եմ նշում, որ մենք էական խնդիր չենք տեսնում, սակայն հայտարարության մեջ նաեւ տեղ են գտել ներքաղաքական բովանդակություն ունեցող ձևակերպումներ, ընդդիմության քաղաքական նարատիվի մաս հանդիսացող մոտեցումներ, որոնք որ նման հայտարարության մեջ չեն կարող հստմես տեղ գտնել, եւ ցավոք սրտի մենք չենք կարողացել ընդդիմության հետ հասնել կոնսենսուսի, որ այդ ներքաղաքական բովանդակություն ունեցող ձևակերպումները ազգային ժողովի հայտարարության այս տեքստից հանել։ Հետևաբար, արձանագրելով վերո շարադրյալը, քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը չի մասնակցի այս քվեարկությանը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Վարման Կարքով, Արցիկ Մինասյան։ Հարգելի գործընկերներ, պարզապես արձանագրենք, որ հայտարարության նախագծի այդ ժամանակահատվածում պատրաստվելը ուղղակի կանոնակարգ օրենքի 123-րդ հոդվածի առանձնահատկությունն է, ըստ որի հրատապ թեմայով քննարկման ժամանակ վերջում հիմնական զեկուցողն է առաջարկում, ըստ նաև քննարկման արդյունքների, հետևաբար նախապես տրամադրելու գործընթացը բնականաբար չէր կարող իրականանալ։ Ինչ վերաբերում է մնացած դիրքորոշումներին, ապա պետք է արձանագրել, որ մեր այս հայտարարության մեջ ձեր կողմից մատնանշված նաև ներքաղաքական բնույթի հարցերը բխում են ազգային ժողովի կարգավիճակից, սահմանադրական կարգավիճակից, իր վերահսկողական լիազորություններից, և մեր կարծիքով հնարավորություն է այս ձևակերպումները ընդգծելու պարլամենտի խորհրդարանական կառավարման երկրում պարլամենտի էական դերակատարություն։ Շնորհակալություն, ես իմ կողմից պարմինասյան ավելացնեմ, նաև հետագա արդյունավետ աշխատանքի համար իրականում հնարավոր է նախապես տեքստ համաձայնեցնել, օրինակ նախորդ գումարման ազգային ժողովում Տիկին Թովմասյանը, նաև ձեր խմբակցության անդամ Աննա Գրիգորյանը մի քանի անգամ հայտարարությունների, ազգային ժողովի հայտարարությունների նախագծեր են առաջարկել, որոնք նախապես քննարկվել են մեծամասնության հետ, և դրանց մի մասը, կամ եթե նույնիսկ չեմ սխալվում, բոլորը ընդունվել են, այսպիսով կարծում եմ, որ ապագայում կարող ենք նույնիսկ աշխատանքային ֆորմատով հնարավորինս շուտ աշխատել իր այդ տեքստի վրա և ընդունել։ Բայց ինչևէ, քվեարկություն։
կողմ 26 դեմ 0 ձեռնպահ 0 որոշումը չի ընդունվել։